Ծուկնին գլոխը։ Ինում աչինում մին քասիբ մարտնան կնեք։ Ըտրանց ինումա մին 8 տարեկան տղա խոխա։ Այդ մարդը ծուկում փռնող այնում։ Ուրան մին կտոր հացը ըտրան ավար աշխատում։ Մին օր այդ խեղճ մարդը երանգնում, մռնում։ Կնեգնյան տղան մնում սոված ծարավ։ Այդ կնեգի վեր տսնումա ուրան աշկին սև սիպտյակ խոխան օրանցոր մաշվումա, ասմա Այ անքմատաղ, այ իմ բալա, այ իմ աշկիս լույս, իմ աշխարհքս, իմ կյանքս, արևս, իստի սոված երենք հնգալ հինչանիկ, էլի հակու հորսաղ վախտը ձերքավը մին պեն արկյամ, շատ անխրեգյան ծուկուն արփռնում, տանım բզարը մծախım, էլի համին կուտոր հացարարնում, բերում տոն, բա մենք հինչանինք։ Այդ տղան էլ մի շատ խելուն, գեղեցիկ, շատ գեղեցիկ տղա է ինում։ Այդ տղան ասմա Ամար, իմ հոր թորտո, ես էլ քինիմ ծուկում փռնիմ բերիմ։ Մարն ասմա, բոյիտ մատաղ, ջանիտ մատաղ, հլակու ջուրուս, կարել չս, օժըտ պատիլ չի թորը յորոնիս, մաշկը ցավ կտա, մաշկը կճիմի։ Այդ խոխան ыտրան լսում չի, թորը շլակմա քինիմ ծովեն գրաղը։ Էմմոց թորչուցը իշելավ, թոր ջուրնակցում։ Միջև յուրուգյունը ըտեղ չրչարվում, մի քանի ծուկն է փռնում, տոն բերում։ Մարը վեր տսնմա շատ է ուրխանում ուրան մտկմը, պչպչոր մատղին, գլոխը սղալım, ասım, այ անքыз մատաղ, մեհեկանց տենը հինչ դեր դոնիմ, վեր դույտի խելունքыз, ծերքավըտ պենակյամ, մարն էլ խրեգ մրեգ, օրիշի կործա անım։ Իտյությունավ մարը տղա մինթայրավ ապրımը։ Էլ տղան օրանցոր շատ է ծուկում փռնում, ինքն էլ yavaş մծանում է։ Մարը տղա մի խոսքին կյան վերքինին յուրանց հանամոտի քաղաքımı ապրիմ։ Իտի էլ անում։ Տղան յուրան փռնած ծուկնը բերիմա քաղաքին բազարımı ծախım, վերջն էլ մին դուքանապեց հանում ծուկն ծախım։ Անցակենում մին քանի տարի։ Էլ տղան մծանումա տառնում մին չտեսնված գեղեցիկ տղա։ Թակավերին ըղջկորանց հանմինը այդ տղին տսնումա իրան սիրի հարվում։ Մինոր էլ həmin այդ թակավերին աղջիկը Յուրանց մին վեզիրին ասմա Մհեկանց տենը թող այդ ծուկուն ծախող տղան ինքը յուրան ծերքավը ծուկունը բերի մեր պալատը համելկյա իմ կոշտոս։ Այդ վեզիրը կյամա այդ տղին դուքանը գլոխ տամ ասım Թակավերին աղջիկը ասալա վեր ծուկնը դու ինքդ բերիս մեր պալատը ըտրանայետը քինիս այդ աղջիկյանը կոշտը քեզ պեն ունեսել։ Այդ տղան քինիմ չի։ Թակավերին աղջիկը մին քանի հետ վիզիրին ղարկմա, ամա այդ տղան էլ հակինիմ չի։ Թակավերին աղջիկը էլ իվիլա այդ տղին իրան թքանում։ Քիշեր ցիրեք օտրա հետ երքնենք հանում։ Հացա, ջիրակը տրվում, մաշվում, մաքրվում, տանջվում, լեցինում, ամա կարım չի յուրան սերը վիշմինին ասի, հմանչումա, համել հորնանա վախմա, գյուդումա վեր հերը յուրան այդ տղին տալ չի։ Վեր այդքան հելվումա մաշվում, մինոր էլ թակավերը օզումա գիդա ըտրամանին, վերջը այդ պենը պարզվումա։ Թակավերը ենքան շատ արսիրիմ այդ աղջիկյանը, վեր ըտրախաթրը կտրմ չի, խոսկատամ այդ տղինը հետ ըտրամ պսակ է։ Երակենյում մխիլա վսկե տեստենշինում, յուրան պալատի մին քանի մարդկանցնը հետ, ղարկմա այդ տղին կողկը։ Այդ մարդկանց համինը այդ տղիննան յուրան մորը ասմա Դե պեց ասիմ, վեչ հմանչին, վեչ էլ են, թակավերը օզումա յուրան աղջիկը տակու տղետ։ Մարը տղա մնմն մլորված, մորը հավատը կյամ չթա թակավերը յուրան տղին աղջիկը տա, աղջիկը կպերի կոխը այդ կեսիպ տոնը, յուրանցավ ապրող տղը։ Թակավերին այդ ղարկած մարդը պադարկե կտյունումա աստոլին համել ասım։ Աքուր, խյիս դերդանում, վեր թակավերը աղջիկը տղիտ տա, հուտի չկմնալու, հուտղատ ծուկում փռնող չկնալու, մոց հարստությունի տորա տորնալու։ Մարն ասմա, այդ խոսքը ենքան սրտանցս ասım, վեր հվատմըք։ Դե հիշկինի, թակավերին աշկնել մզրյա քաղցր կնի, մուքել մի մարդի թայ կտորնանք, իտի կոչնք եկալ կծեք տրալ։ Ըտեղ յուրիր խոսքն տամ, ռազի ինկենում, այդ պենը əməlկəli պենա տարնում։ Քանի օրանը ետը թակավերին պալատımı մի շատ ափատ հրսանեքին անում է, հինչ հրսանեք, մինոր իշ պեն,
ստոլնեն լիգը աշխարհ քիսլավ պիներավը, ուտելի, խմելի պիները լիգը, լապուտամ, սահ, քաղաքը, զրթարմն, զատկի, զրթարանքի նման, վսկի արծատնել կետի նման քինյամաստի։ Օխտը օր, օխտը քշեր վեր հրսանը քնանն բրծնում, առաջին քշերը։ Ախեր առաջին քշերել կա, առաջին քշերել։ Հենց առաջին քշեր կա, երկու գոլան սերավ, հենց առաջի քշերել կա, վեր անսերա ինիմ։ Դե իտինին տոնը քանդվեցա, սրտը կոտրացա հավիդյան, դե իտինը լավակինի վախտին սը վղնի մնի։ Ըտրանց առաջին քշերը սերավանյում։ Ամա հունց հապտահım առաջին այդ քշերը տղան սկսում է այդ աղջիկյանը սիրելը, գլոխը սղալիլը։ Այդ աղջիկյասմա Yavaş, թություկնի գլոխ չի, թակավերի աղջիկյա գլոխա։ Դե բելքաս այդ աղջիկը առանց փիս մտքի է ասում, չունքի վեր այդ տղին շատ ար սիրում, ամա այդ տղին քեփին շատ անիկյամ։ Այդ տղան երակենում, տուսկյամ քինում։ Քինեմ ածողն գրաղը, անդղան էլ պարախոդ նստամ քինում։ Շատ է քինում թախրեք, վերջը հսնում է մին օրիշ թակավերություն։ Ըտեղ յուրան ինդիա նշանստամ գիվեքստը լուզյուն լալիկա։ Նիամնը մին աշպասխանա անդեղ ծառա դառնում։ Ըտրակեղեցկությունն հովեր տստնումա մաթամնում։ Լհա ասմա օտին վեճ խմին վեճ քշեր ցիրեք էստղին թիմաշը անին։ Մին պատկեր, մին özgəpin։ Ըտրակեղեցկությունին ցենը ըտղին թակավերին աղջիգանն հասնում։ Այդ թակավերը ըտրան յուրան պալատնա տանում։ Նազիր վեզիրներին կանչում, ասում, անազիր վեզիրն է, այս տղան այսքան կեղեցիկ մեղկա իստիլալեք թողին։ Քեցեք սաղը շարքավыз մին ջար կանչիլ տվիկ, թա հուվեր կարե այս լալեք տղեն խուսուցնի, կշուրությունավը մին վսկային տալու։ Այս նազիր վեզիրն է ջար կանչիլ ընտամ, ամա վեշ մինե կարմ չի այդ տղեն խուսուցնի։ Ու վեր կարմ չի թակավերը գլոխ կոտրիլատա։ Վերիտի շատ մանկյամ, խաբերը հսնում է թակավերին աղջիկյանը, թամին կեղեցիկ տղի խուսցնիլի հետի մարդյուն սպանում։ Տա այդ մնուտին գիդմա վեր յուրան մարդնա, հայտնմա վեր ինքը կխուսուցնի, մծ պարախոդա նստում կյամ այդ վղը։ Կյամա այդ թակավերին կոշտը ասում, թակավերը ապրած կենա, ինձ 3 օր ժամանակ տո ես խուսցնիմ, թակարին վեճ խուսուցնիմ, պլոխոս կտրի։ Այդ 3 օրումը թակավերին աղջիկը այդ օրիշ թակավերը կաղնած, անդրակշտին հիշքան ոզումա այդ տղեն խուսուցնի, այդ տղան խոսում չի, ղատ չանքանում, պղատ անքանում, ամա այդ տղան խոսում չի։ Թակավերը հրամանատամ այդ աղջիկյանը կախտան։ Մեյդանը մի մոտ սյունն տանգամ, աղջիկյանը կղնացնում դաբրետկին, քանդիրը անցկացնում այդ աղջիկյանը գլոխը։ Այդ մնուտին այդ ծուկնը փռնող տղան ասմա թակավերը ապրած կենա։ Հու այդ ծուկնի գլոխ չի վեր իտի եկանում, այդ թակավերը աղջիկյա գլոխա։ Իտի վեր այդ լալիկ տղան խոսումա, լոխ ըրխանման, թակավերը ներումա։ Ըտեղ ըտրանք յուրյուրն հետ հաշտվումն, յուրյու խտետնը նգնում, էլ յուրյուր քեփինի չնկյամ։ Երենքինում քինում յուրյանց երկիրը։ Ըտեղ թակավերը թազադա մոց հրսանե քասարքը, մոց քեփա անամ։ Ըտրանա յետը երգինքան 3 գերմիր խնջորա երենգնում, մղրի նման քաղցր։ Մինե ասողեն, մինե կարթողեն, մինել դիպողեն։